2025 թվականի հունիսի 17-ին, վստահ եմ բոլորը հիշում են, հրապարակվեց 1 րոպե 30 վայրկյան տևողությամբ տեսանյութ հարցազրույց լրատվականներից մեկին, կարելի ասել այնպես, ինչպես հիմա մենք ենք ունենում հնարավորություն միմյանց հետ հաղորդակցվելու։ Նշված հարցազրույցում 30 վայրկյան բովանդակությամբ Սամվել Կարապետյանի կողմից որպես իր մտահոգություն, եւ ես կարծում եմ նաեւ օբյեկտիվ մտահոգություն, բարձրաձայնվեց եկեղեցու շուրջ ստեղծված իրավիճակը եւ դրա վերաբերյալ իր պատրաստակամությունը նաեւ եկեղեցուն պաշտպանելու։ Կարելի ասել բառերի, ձևակերպումների հետ կապված վստահ եմ հարցեր կլինեն, դրան կանդրադառնանք, բայց եկեք մի բան արձանագրենք։ Ի տարբերություն այլ աղմկահարույց դեպքերի, քրեական գործերի, որոնցից շատ շատերը դուք լուսաբանել եք, բարեխղճորեն եք լուսաբանել, այս գործը մի առանձնահատկություն ունի։ Այստեղ ընդհանրապես քրեական գործ չկա։ Քանի որ այստեղ մեղսագրվում է արարք, որը ենթադրում է հստակ իշխանության զավթման կոչ, մինչդեռ տվյալ դեպքում ընդհանրապես առկա չէ որևէ կոչ։ Այսինքն քրեական գործ կոչին վերաբերող կոչի բացակայության պայմաններում։ Սա իրավական աբսուրդ է։ Բայց իհարկե աբսուրդը ունի ակունք։ Որտեղից ձևավորվեց այս իրավական աբսուրդը։ Կարծում եմ, կրկին բոլորս շատ լավ հիշում ենք, թե ինչ սկսեց կատարվել 2025 թվականի հունիսի 17-ին։ Մենք տեսանք, ինչպես գործադիր իշխանության ղեկավարը Facebook սոցիալական ցանցի միջոցով ներկայացրեց այնպիսի խոստումներ, որոնք այդ թվում ուղղված էին Սամվել Կարապետյանի նկատմամբ հաշվեհարդար տեսնելուն, որը աննախադեպ էր, որը եվրոպական որևէ մի երկրում չենք տեսել։ Մենք գիտենք, որ եվրոպական երկրներում էլ սոցիալական ցանցերը բարձրագույն պաշտոն զբաղեցնող անձանց կողմից իրացվում է, բայց որ այնտեղ հնչի խոստում քրեական հետապնդման, հաշվեհարդարի, դա իսկապես աննախադեպ էր։ Եվ դրանով, ի դեպ, այդ կետից սկսած արդեն մենք ունենք քաղաքական հետապնդման ուղիղ փաստական տվյալը։ Այսինքն Սամվել Կարապետյանի նկատմամբ 2025 թվականի հունիսի 17-ից փաստացի սկիզբ առած այս գործընթացը չակերտներում, որը վերածվեց քրեական հետապնդման, հանդիսանում է քաղաքական հետապնդում։ Ակնհայտ է, որ այս ամենը ստեղծվեց նաև նրանից ելնելով, որ Սամվել Կարապետյանը արտահայտեց իր վերաբերմունքը մեր եկեղեցու, մեր մայր աթոռի շուրջ ստեղծված իրավիճակի վերաբերյալ։ Այսինքն դա եւս աքսիոմատիկ ճշմարտություն է։ Ասեմ ավելին, դրա հետ համակարծիք է նաև սույն գործով վարույթ իրականացնող մարմինը, քննիչը։ Ինչ իմաստով։ Այն միջնորդությունը, որը ներկայացվել էր դատարանին, այնտեղ առկա է բառացի ձևակերպում, որը կցիտեմ, որ Սամվել Կարապետյանի կողմից հնչեցված խոսքերին նախորդել էին իրադարձություններ։ Այն է՝ Հայաստանի Հանրապետության գործադիր իշխանության դիրքորոշումը ամենայն հայոց կաթողիկոսի փոփոխության հրաժարականի վերաբերյալ։ Ես պատկերացնում եմ, թե ինչ աստիճանի աբսուրդ է նաև նշվածը, բայց ունենք այն, ինչ ունենք։ Գործադիր իշխանության կողմից դիրքորոշում ամենայն հայոց կաթողիկոսի փոփոխության վերաբերյալ, եւ ունենք նաև իրավիճակ, որ անվանի գործարարը, բարերարը, ով մայր աթոռի կողքին մշտապես կանգնած է եղել, հետապնդվում է իր կողմից եկեղեցուն պաշտպանելու հայտարարության համար։ Ես իհարկե ուզում եմ նաև շատ կարճ ընդգծեմ, թե ինչ զարգացումներ տեղի ունեցան այս ժամանակահատվածում քրեադատավարական իմաստով։ Իմ գործընկերների կողմից, փաստաբանական թիմի կողմից անհապաղ ներկայացվել էր հատուկ վերանայման բողոք, այլ կերպ ասած վերաքննիչ բողոք, որը շատ սեղմ ժամկետներում, չափազանց սեղմ ժամկետներում ուղարկվում է գործի նյութերի հետ միասին վերաքննիչ քրեական դատարան։ Վերաքննիչ քրեական դատարանը ունի, եկեք պայմանական ասենք, 20 դատավոր։ Այդ 20 դատավորներից 19-ի վերաբերյալ կարելի է ասել, որ նշված դատական ակտը, այն է միջին ծանրության ենթադրյալ արարքի համար կալանքը որպես խափանման միջոց ընտրելը, միանշանակ բեկանվելու էր։ Ես այս պնդումը հաստատապես եմ անում, ելնելով թե մեր փորձից, թե ելնելով նաև, օրինակ, այն բարձրաստիճան իրավապահների հայտարարություններից, որոնք հնչում են ընդհանրապես խափանման միջոց կալանք եւ միջին ծանրության ենթադրյալ հանցանքների դեպքերով։ Բայց կար մի դատավոր, որի վերաբերյալ իհարկե ունեինք վերապահում, եւ կարծում եմ ամբողջ մասնագիտական հանրույթը ունի այդ վերապահումը։ Դա դատավոր Արմեն Դանիելյանն է։ Եվ Սամվել Կարապետյանի գործով ներկայացված բողոքը իհարկե պետք է մակագրվեր Արմեն Դանիելյանին, քանի որ այլ դատավորի չէր կարող դա մակագրվեր։ Քանի որ մենք խոսում ենք քաղաքական հետապնդման մասին, տրամաբանությունը պետք է լինի դրա շրջանակներում։ Բայց ինչ է տեղի ունենում։ Այն բողոքը, որը ներկայացնում ենք եւ մակագրվել էր Արմեն Դանիելյանին, մեր կողմից ընդհանրապես հետ է վերցվում։ Քրեական դատավարության օրենսգիրքը նման դեպքերում ակնկալում է դատավորից անհապաղ կարճել վարույթը համապատասխան։ Ինչ է լինում այս դեպքում, կրկին հիշելով, որ մենք գտնվում ենք քաղաքական հետապնդման իրավական ռեժիմում չակերտներում, Արմեն Դանիելյանը իհարկե անհապաղ չի կարճում, սպասում է։ Սպասում է ինչին, իմանում ենք հետագայում, որ դատախազությունը ամբողջությամբ բավարարված միջնորդության պայմաններում ներկայացնի վերաքննիչ բողոք։ Եւ այդ պայմաններում Արմեն Դանիելյանին ընձեռի հնարավորություն չհեռանալու այս վարույթից։ Այնուհետև Արմեն Դանիելյանը որոշում է մի նոր նշաձող սահմանել։ Ի դեպ, կվերադառնանք Արմեն Դանիելյանին, քանի որ վերջինս հանդիսանում է այլևս ազգային ժողովում ներկայացված Վճռաբեկ դատարանի դատավորի թեկնածու, ում ընտրությունը կախված է քաղաքացիական պայմանագիր խմբակցության որոշումից։ Վերադառնանք դեռ այդ հարցին։ Արմեն Դանիելյանը որոշում է, որ պետք է վարույթ ընդունի թե դատախազության ներկայացված փաստացի առանց առարկայի բողոքը, թե նաև այն բողոքը, որը մենք ներկայացրել ենք եւ որից հրաժարվել ենք։ Այսինքն Արմեն Դանիելյանը կարողացավ նույնիսկ փաստացի հրաժարված բողոքը ընդունել վարույթ եւ մի հատ էլ դատական ակտի հրապարակման օր նշանակել հուլիսի 4-ը։ Այս իրադարձություններին հաջորդեցին իհարկե մեր կողմից նաև բացարկի միջնորդություններ ուղղված դատավորին եւ կարող եմ ձեզ ասել, որ բացարկի միջնորդության մեջ օգտագործվել էին բոլոր այն աղմկահարույց գործերը, որոնցում Արմեն Դանիելյանի չակերտավոր արդարադատությունը տեսել էինք բոլորս, եւ իհարկե նաև գործընկերոջս կողմից, պարոն Արշակ Վարդանյանի կողմից նաև ներկայացվել էր շատ հետաքրքիր միջնորդություն կառուցված այն տրամաբանությամբ, որ ի վերջո Արմեն Դանիելյանը կախվածություն ունի իր, այսպես ասած, կարիերայի աճի մեջ քաղաքացիական պայմանագիր խմբակցությունից։ Այն նույն քաղաքացիական պայմանագիր խմբակցությունից, որը գրեթե ամեն օր խոսում է Սամվել Կարապետյանի մասին։ Հիմա այդ պայմաններում ոնց ինքը կարող է անաչառ դիտորդի աչքերում ընկալվել անաչառ, ընկալվել անկախ։ Չի կարող, չէ՞։ Բայց ինչ կաներ Արմեն Դանիելյան, այսինքն բոլորս ենք պատկերացնում։ Իհարկե պետք է մերժեր բացարկի միջնորդությունը, քանի որ ի սկզբանե վերջինիս այս գործը քննելը ծայրահեղ անհրաժեշտություն էր։ Հետևաբար սա էլ իրավիճակն է, կարելի ասել, վերաքննիչ բողոքի իրադարձությունների վերաբերյալ։ Ես կարող եմ նաև ուղղակի առիթից օգտվելով, քանի որ մենք գտնվում ենք ներկայումս Dalma Garden Mall-ի տարածքում, վստահ եմ նաև տեղյակ եք, որ երեկ եւ նախորդող օրերին Սամվել Կարապետյանի լուսանկարների նկատմամբ եւս իրականացվում է իրավական մաքսիմալ ռեպրեսիվ գործողություններ։ Օրինակ, պարզվեց, որ այնպիսին է իրավիճակը, որ ոչ միայն Սամվել Կարապետյանը պետք է ապօրինի կալանավորված լինի, այլ նույնիսկ իր լուսանկարները եւս բերման են ենթարկվում եւ այնուհետեւ կալանավորվում են, որտեղ բառացիորեն եմ ձեզ ասում, լուսանկարները, օրինակ, այս շենքի վրա փակցված, ոչ միայն եկել էին մի խումբ ոստիկանների, քաղաքապետարանի աշխատակիցների հետ, կարծես ամենակարևոր հարցն էր, ոչ միայն այսպես անհասկանալի իրավական հիմքերով միջամտել էին այդ ամենին, այլ նաև հետագայում էլ կալանավորեցին նաև լուսանկարները։ Կարծես թե հանրության շրջանում արդեն տարածվում է այն կարծիքը, որ լուսանկարներն են միգուցե վախենալու, թե ինչ, այսինքն այդ ինչ վախ է առաջացնում անձի լուսանկարը, ես այդ կարծիքը լսել եմ ու անկեղծորեն կրկին ամփոփելով եւ կլսեմ ձեր հարցադրումները, մենք կարող ենք նույնիսկ պնդում կատարել միջին ծանրության ենթադրյալ հանցանք 2022 թվականին հաջորդող ժամանակահատված, երբ այլևս տնային կալանքը պայմանականորեն որպես խափանման միջոց կա, թեև այս դեպքում ընդհանրապես խափանման միջոց չէր կարող լինել, քանի որ չի եղել մի ենթադրյալ քրեորեն հետապնդելի արարք, որ մի հատ էլ խափանման միջոց լինի։ Բայց ի՞նչն է ընդգծում գործի նկատմամբ լրիվ այլ նպատակը, այսինքն ոչ լեգիտիմ նպատակը, քաղաքական հետապնդման տարրը, որ նույնիսկ տնային կալանքը որպես խափանման միջոց չի ընտրվել այս գործով։ Եվ հետաքրքիր հանգամանք, հենց վերջերս գլխավոր դատախազը, երբ ներկայացնում էր դատախազության գործունեության վերաբերյալ իր հաշվետվությունը ազգային ժողովին, ներկայացրել էր նաև Վճռաբեկ դատարանի վերջերս ընդունված մի նախադեպ, որտեղ ուղիղ գրված է, որ տնային կալանքին միշտ պետք է նախապատվություն տրվի, հատկապես նաև միջին ծանրության ենթադրյալ հանցանքների դեպքերում, քանի որ հակառակի, այսպես ասած, հավասարակշռումը շատ բարդ է մեղմ ասած հիմնավորել։ Շատ բարդ է։ Բայց այս դեպքը կրկին դրանից էլ էր բացառություն հանդիսանում։ Ի դեպ, ամբողջ այս քրեական չակերտներում հետապնդումը, ակնհայտ ապօրինի հետապնդումը սկիզբ է առել գլխավոր դատախազի կողմից ներկայացված հաղորդման հիման վրա։ Մասնագիտական հանրույթին իսկապես կարծում եմ դա եւս շատ հետաքրքիր կլինի, քանի որ ես ինքս նման դեպք չեմ հիշում, որ գլխավոր դատախազը հենց ինքը հաղորդում ներկայացնի, ոչ թե հետապնդումը հարուցի, այլ հենց հաղորդումը ներկայացնի։ Քննչական կոմիտեին, ի դեպ, շատ հետաքրքիր հարցադրում էր։ Այո, գլխավոր դատախազը քննչական կոմիտեին անձամբ։ Ես հիմա նաև մի ավելի հետաքրքիր հանգամանք բացահայտեմ ձեզ։ Մասնագիտական հանրույթի համար շատ հստակ է, թե ինչ է իրենից ենթադրում, այսպես ասած, կալանքը որպես միջնորդություն ներկայացնելու շրջանակներում հիմնավոր կասկած։ Հիմնավոր կասկածը դա այն տվյալների համակցությունն է, որով փորձում ես հիմնավորել անձի ենթադրյալ առնչությունը իրեն կատարված կամ մեղսագրվող արարքին։ Դատարանը գտել է, որ հիմնավոր կասկածը հիմնավորելու տեսանկյունից էական նշանակություն ունի հենց գլխավոր դատախազի տրված հաղորդումը։ Այսինքն հաղորդումը հիմնավոր կասկածի տիրույթում գնահատվել է։ Ավելին, այդ հաղորդումը մեզ չի տրամադրվել։ Որպես գլխավոր դատախազի պաշտոն է տվել հաղորդումը, թե որպես Դա էլ շատ հետաքրքիր հարցադրում եք տալիս։ Իրականում այդ հարցադրման հասցեատերը պետք է լիներ դատարանը, քանի որ դատարանը գտել է, որ հիմնավոր կասկածը հիմնավորվում է նաև գլխավոր դատախազի կողմից ներկայացված հաղորդմամբ, բայց այստեղ խնդրում եմ ուշադրություն, այդ հաղորդման պատճենը առկա չէ մեզ տրամադրված նյութերում և դատարանին տրամադրված նյութերում։ Այն պարզապես տեղ է գտել քննիչի միջնորդության մեջ։ Հիմա ես հասկանում եմ, միգուցե այս գործով այդպիսի մեծ ցանկություն կար քննիչի ամեն ասածին հավատալու, բայց դա ոնց է լինում, դժվարանում եմ ասել։